ընկերներ, բոլորին ողջունում ենք Էդուար Մենիայի երկրորդ համաժողովին, մաղթում ենք հետաքրքիր արդյունավետ ընթացք, ներկայացնեմ մեր այսօրվա բանախոսին, Տիկին Նարինե Քսաջիկյան. Տիկին Նարինե Քսաջիկյանը կենսաբանական գիտությունների թեկնածու է, կենսաբանության ուսուցիչ, Շիրակաց Հոճեմարան միջազգային գիտակրթական համալիրի բնագիտության ամբիոնի ղեկավարն է, Երևանի պետական համալսարանում դասախոս, չափորոշիչներ մշակող կենսաբանության խմբի ղեկավար։ Շատ սիրելի Տիկին Քսաջիկյանը կներկայացնի ինչպես կազմակերպել հետազոտություն կենսաբանություն առարկայի օրինակով թեման։ Շնորհակալություն Անի ջան, շնորհակալություն։ Ես էլ ուզում եմ բոլորին ողջունել, շատ ուրախ եմ, որ առիթ են ձեռնվել այսօր իմ փորձով փոխանցել որոշ հմտություններ եւ որոշ գործողություններ, որոնք անձամբ մեր խմբի օգնությամբ մենք ստեղծել ենք եւ իրականացրել ենք հետազոտության ոլորտում։ Եվ այսօր կխոսեմ դրա մասին ու կմանրամասնեմ հետազոտությունը ինչպես ենք պատկերացնում եւ Անանյա Շիրակաց Հոճեմարանի փորձի հիման վրա որոշ մանրամասներ ձեզ կներկայացնեմ։ Ուրեմն այսպես։ Ինչպես կազմակերպել հետազոտություն միշտ խնդիր է առաջացրել, որտեղից սկսել, որ հարցերը սկզբից բարձրաձայնել, որ ուղղությամբ շարժվել եւ կոնկրետ հետազոտություն կատարել լայն ոլորտներում բավականին դժվար է, որտեղ յուրաքանչյուր առարկա ավելի նեղ սպეციფიկ ունի, սպეციფიկ մոտեցումներ ունի։ Եվ ես որոշեցի կոնկրետ մեր առարկայի օրինակի վրա դա բացատրել, բայց մինչ այդ մի փոքր կանգ առնեմ որոշ մանրամասների վրա, կխոսեմ որոշ հիմնախնդիրներից եւ հետազոտություն ասելով ինչ ենք հասկանում, որ փուլերն ենք ներառել կոնկրետ մեր հետազոտության ընթացքում եւ որ քայլերով ենք առաջ շարժվել։ Ուզում եմ խոսքը սկսել Հելեն Քելլերի խոսքերով, որ կրթված միտքը ավելի շատ հարցեր ունի, քան պատասխաններ։ Եվ հետազոտությունը ընդհանուր առմամբ հարցադրումների վրա հիմնված կրթության ամենալավագույն օրինակներից մեկն է։ Այսօր կներկայացնեմ հետևյալ հիմնախնդիրները, որ ուսումնառության եւ ուսուցման գործընթացները դիտարկման եւ անդրադարձի մեթոդներով իրենց տեղն են գտում հետազոտության մեթոդում։ Կուզենամ կարևորել հետազոտությունների նախագծման եւ իրականացման համար տեսական գիտելիքների եւ հմտությունների ձեռքբերումը եւ այն համամասնությունը, որ գոյություն է այս երկու ասպարեզում։ Շատ անգամ մեր առջև միշտ խնդիր է ծառանում տեսական գիտելիքներից հմտությունների անցման ընթացքում ինչպես պահպանել այն բալանսը, այն հավասարակշռությունը, որ չկորցնենք տեսական ակադեմիական արժեքավոր գիտելիքներ, բայց նաև կարողանանք ժամանակ ունենալ եւ այնպիսի հմտություններ ձևավորել սովորողների մոտ, որոնք կիրառական նշանակություն կունենան, եւ այդ գիտելիքները նրանք կարողանան առօրյայում կիրառել, իսկ կիրառել եւ դարձնել իրենց համար գործածելի, դա կարողունակությունների ամենակարևոր պայմաններից է։ Կցանկանամ ձեզ ծանոթացնել հոմեոստազ արտազատության եւ ջերմակարգավորման օրինակով կենսաբանության 8-րդ դասանի հետազոտական միավորի կառուցվածքին եւ ընդգծել միավորային գնահատումից դեպի ձևավորող աշխատանք անցման այդ ուղին, եւ ինչպես կարելի է միավորային գնահատումը, որը վերջնական գնահատման ձև է, որով կշռելու ենք արդեն այս հետազոտման ընթացքում ձեռքբերումները, քայլերով ձևավորել եւ ի վերջո յուրաքանչյուր գործողություն նպաստի վերջնական գնահատման ավելի արդյունավետ ընթացքին։ Սրանք են լինելու հիմնախնդիրները, եւ ես արդեն իսկ անցնեմ հետազոտման վրա հիմնված կրթության որոշ մանրամասներին։ Ինչ իրենից ներկայացնում հետազոտության վրա հիմնված կրթությունը։ Դա աշակերտների անհատական գիտելիքների եւ նպատակների վրա հիմնված ուսուցման մեթոդների կիրառումն է։ Այն սովորելու հմտությունների օգտագործումն է, ինչպես ավանդական, այնպես էլ ժամանակակից, լրատվական, տեղեկատվական եւ այլ միջոցներով։ Դասավանդումը սովորողի համար հետազոտման վրա հիմնված մեթոդները կիրառելիս ավելի գրավիչ է, մարտահրավերներին համապատասխան եւ արժեքավոր։ Այսինքն այն ծրագիրը, այն թեմաների ամբողջությունը, որոնք ուսուցանվում են, կարելի է դարձնել հետազոտահեն եւ հենց դրանց միջոցով գտնել
աշակերտներին սովորողներին հետաքրքրող հարցեր եւ հենց այդ ուղությամբ ծավալել ուսումնառությունը։ Հետազոտությունը դա նորը սովորելու գործընթաց է։ Այն հայեցակարգային է, ծնում է հարցեր, փորձում է լուծել խնդիրներ եւ այն համագործակցություն է ուսուցիչների եւ սաների միջեւ։ Հետազոտությունը մի գործընթաց է, որն ունի ինչու, ինչ է դա, ինչպես, նմանատիպ հարցեր, որոնք ավելի մոտիվացնող ազդեցություն ունեն սովորողների համար եւ կարողանում են հետաքրքիր ընթացք ապահովել ուսումնառության։ Այստեղ նաեւ մեծ մասնաբաժին է տրվում սովորել սովորելու այս կարողությանը եւ հետաքրքրությունների ոլորտ է բացում սովորողների առջեւ, որտեւ իրենք գտնում են իրենց հարցերի պատասխանները ոչ միայն ուսուցչի, դասագրքի, այլ նյութերի միջոցով, որոնք իրենք կարող են ձեռք բերել եւ փնտրել համացանցում, տարբեր աղբյուրներում եւ դա ուղղորդող դեր է խաղում սովորողին գնալ դեպի վերջ, գնալ դեպի ճանապարհի ամենա վերջին կանգառը եւ կարողանալ գտնել այն հարցի պատասխանը, որը ի սկզբանե նա դրել էր իր առջեւ։ Ինչպես տեսնում եք, իսկապես հետազոտությունը ունի հետազոտահեն հարցադրումների վրա հիմնված շատ կարևոր նշանակություն։ Ուզում եմ կանգ առնել, ինչպիսի համագործակցություն գոյություն ունի հետազոտումը իրականացնելիս ուսուցչի եւ սովորողների միջեւ։ Ես այստեղ փորձել եմ քայլերով ներկայացնել, որից ենք սկսում հետազոտություն անելիս եւ դեպի ուր ենք գնում։ Առաջին քայլը դա նախա հետազոտումն է կամ հնարավոր թեմաների հստակեցումը։ Այստեղ կարելի է մտագրող մեթոդն օգտագործել կամ այլ տարբեր մեթոդներ, որի ընթացքում թեմաները սովորողը եւ ուսուցիչը կարող են միասին հստակեցնել, թե որ թեմայի շուրջ կարելի է սկսել հետազոտությունը։ Երբեմն դժվար է լինում սովորողին կոնկրետացնել, թե իրեն ինչ է հետաքրքիր կամ այս ոլորտում ինչի շուրջ կարելի է մտորել։ Դրա համար շատ կարևոր է ուսուցիչը որոշակի ուղղորդում ցույց տա եւ թեմաները հստակեցվի։ Երկրորդ քայլը դա հարցերի առաջադրումն է։ Եվ յուրաքանչյուր թեմայի շրջանակում կարելի է որոշակի հարցեր արդեն նախապես ունենալ։ Դրանք ինչպես նաև իմացության հարցեր են, ավելի գլոբալ հարցեր են, վերառարկայական հարցեր են, որոնց պատասխանները իսկապես իր մեջ հետաքրքրաշարժ բաղադրիչ պիտի պարունակի։ Եվ հնարավոր թեմաներից որևէ մեկի ընտրություն է իրականացվում արդեն եւս համագործակցության մթնոլորտում։ Եթե ուսուցիչը առաջարկում է մի շարք հարցեր, հարցերը շատ դժվար է սահմանել, սովորողների համար դժվար է այդ հարցադրումը հասկանալ, ինչպես հարցադրում դնել, այն դառնա ավելի նեղ թե լայն, այս առումով շատ կարևոր է ուսուցչի ուղղորդումը։ Երրորդ քայլում թեմայի արդիականության, նպատակի կարևորության հստակեցումն է։ Այստեղ եւս շատ տարբեր մեթոդներ կարող ենք օգտագործել։ Օրինակ եմ ելել կրապս թեստի միջոցով, գուս մեթոդը կարելի այստեղ օգտագործել, որի ընթացքում սովորողները կարող են վերհանել իրենց իմացածը, ինչ են ուզում ուսումնասիրել եւ ինչ պիտի հետագայում իմանան, ինչի վրա պետք է բևեռեն իրենց ուշադրությունը։ Այստեղ շատ կարևոր են գիտական կայքերի առաջարկումը, կարելի է առաջարկել ինչպիսի գիտական կայքեր կամ որոնցից կարելի է փնտրել ինֆորմացիան, գտնել ճիշտ եւ հավաստի ինֆորմացիա։ Շատ դժվար է այս քայլը, քանի որ երբ որևէ թեմայի շուրջ առաջարկում ենք հետազոտություն եւ ուսումնասիրություն իրականացնել, շատ անգամ սովորողներին դժվար է լինում հավաստի աղբյուրներ գտնելը։ Եվ շատ անգամ, եթե գրվում են բանալի բառեր, բազմաթիվ աղբյուրներ են իհայտ գալիս, դրանցից առաջինը միշտ այնպիսին են, որոնք շատ հանրամատչելի են, այնտեղ ինֆորմացիան հնարավոր է ոչ հստակ լինի, ոչ ստուգված եւ հավաստի լինի, դրա համար այնպիսի գիտական կայքեր կարելի է առաջարկել սովորողներին, որոնք ուսուցիչներն արդեն իսկ ուսումնասիրել են եւ վստահ են, որ նրանք իրենց մեջ պարունակում են նորարար գիտական մոտեցումներ եւ հնարավոր են արժեքավոր տվյալներ տան սովորողների համար։ Այստեղ կարևոր է հավաստի աղբյուրներից օգտվելու հմտությունների զարգացում, այսինքն ոչ միայն ուսուցիչը ինքն իր գտած աղբյուրներն է հրամցնում սովորողին, այլ հնարավոր է սովորեցնել ինչպես անել հավաստի աղբյուրների դաշտ հայտնվելու համար։
Օրինակ, ասենք science.google.com այս կայքը առաջարկել, որի մեջ փնտրելով արդեն սովորողները կարող են ուղղորդվել եւ իրենք էլ հասկանալ, որ ուղղություններով կարելի է առաջ շարժվել։ Հաջորդ քայլը գրականության աղբյուրների ցիտման չափանիշների եւ ստանդարտների կիրառման հմտությունների զարգացումն է։ Գիտեմ, որ բազմաթիվ են նման առաջարկները, թե ինչ ձևաչափ ընտրել գրականության աղբյուրները ցիտելու համար։ Անկամ մենք ունենք տարբեր գիտական հանդեսներ, որտեղ տարբեր ձևաչափերով է դրված այդ ընտրությունը։ Երբեմն կարիք կա շատ մանրամասն աղբյուրների գնահատումը ներկայացնել, նույնիսկ հրատարակչության աստիճան, երբեմն դրա կարիքը չկա եւ միայն հեղինակի, տարեթվի եւ այլնի պահանջը ներկայացվում։ Ես ուզում եմ մի փոքր ներկայացնել այն ստանդարտների մասին, որոնք միջազգային մասշտաբով հայտնի են, դրանք կոչվում են MLA ստանդարտներ, որը միջազգային շատ դպրոցներ ընդունել են եւ այդ ուղղությամբ են շարժվում, եւ կարելի է այս ստանդարտներին ծանոթացնել սովորողներին կամ մի այլ ստանդարտի, սա պարտադիր պայման չէ, բայց պարտադիր պայմանն այն է, որ սովորողը հասկանա, որ գրականության աղբյուրները մշակելիս կան հատուկ չափանիշներ, որոնց իրենք պիտի հետևեն։ Այդ չափանիշներից մեկի օրինակը կարող եմ բերել, դա ներտեքստային ցիտումներն են, որ շատ դեպքերում ուղղակի շրջանցվում են, եւ եթե ընտրվում է գրականության ցանկ, այդ գրականության ցանկը իր արտացոլումը չի գտնում այն աղբյուրներում եւ այն հղումներում, որտեղ որից օգտվել են սովորողները։ Այսինքն այդ ուղիղ կապը պիտի երևա այն ինֆորմացիան, որը կա ուսումնասիրություններում, վերամշակված ձևով, այդ ինֆորմացիան ներկայացված է փաստարկների կամ հակափաստարկների ձևով, դա որ աղբյուրից ընտրված ինֆորմացիան է։ Այս կապը շատ կարևոր է, անգամ 8-րդ դասարանում, եթե ոչ նաև ավելի շատ ցածր դասարաններում, կարողանալ բացատրել եւ քայլ առ քայլ այս հմտությունները սովորեցնել սովորողներին։ Կուզենայի առաջ անցնել, այստեղ մենք ուսուցչի եւ սովորողի համագործակցության վրա կանգ առանք եւ որոշակիորեն կուզենայի այս քայլերը ավելի բացված ներկայացնել, օրինակ թեմայի հստակեցում, ինչպես կարելի է սովորողների հետ միասին հստակեցնել ինչ թեմա է ուզում հետազոտել տվյալ սովորողը, ինչպես կարող ենք մենք իրեն ուղղորդել այդ առումով։ Կարող ենք վերհանել այն գիտելիքները, որոնք ունի տվյալ թեմայի շուրջ։ Օրինակ, ինչ ես գիտեմ այս թեմայի մասին, նման հարցադրումներով կարելի է վերհանել հետաքրքրությունները շարժել, միգուցե մնացորդային գիտելիքների միջոցով դուրս բերվեն այն ավելի մեծ թեմաները, այն ավելի հետաքրքիր ուղղությունները, որոնք սովորողների մոտ կարող են առաջանալ։ Ինչու եմ ընտրել այս թեման։ Այս հարցերը կօգնեն սովորողներին բացահայտելու նոր ոլորտներ եւ նոր քայլեր անելու այս ասպարեզում։ Ինչ հարցեր ունեմ եւ ինչ պատասխաններ պետք է փնտրեմ։ Նմանատիպ աշխատանքները կարելի է ձևաթղթերի միջոցով կամ համակարգչային տարբեր ռեսուրսներ օգտագործելիս, օրինակ ուղարկվի խմբին, դասարանին եւ իրենց առաջարկվի այս հարցերի շուրջ մտածել, որից հետո կարելի է քննարկում անել, լավագույն այսպես մտորումները դուրս անել եւ օգնել սովորողներին այս հարցերի շուրջ ուղակի մտածել թեկուզ եւ։ Հաջորդիվ ուսուցչի գործառույթների մասն եմ ուզում խոսել, հետազոտման ընթացքում ինչ կարող է անել ուսուցիչը։ Ես անընդհատ իմ խոսքում համագործակցությունն եմ շեշտադրում եւ ուղղորդող դերը ուսուցչի։ Եվ օրինակ ինչպես կարող է ուղղորդել ուսուցիչը, հարցադրումների առումով օգնեց, թեման հստակեցնելու առումով նմանատիպ առաջադրանքներ փորձեց տալ եւ դրանք անդրադարձի միջոցով վերհանել, ամբողջականացնել, ինչպես նաեւ ուսուցիչը կարող է առաջարկել հետազոտման աշխատանքի պլան։ Ես մի փոքր ավելի ուշ հենց մեր օրինակով, ինչպես ասացի, 8-րդ դասանում ենք մի նմանատիպ նախագիծ ենք իրականացրել, հենց այդ օրինակով կհստակեցնեմ հետազոտական աշխատանքի պլանը իր մեջ ինչ կարող է ներառել, որտեղ շատ դժվար կլինի առանց ուղղորդման, առանց հասկանալու որ փուլից հետո, որ կետից հետո ինչին պիտի անդրադառնա, սովորողը ինքնուրույն կարողանա դա միգուցե բարձր դասարաններում, բայց կոնկրետ 8-րդ դասարանում շատ օգտակար գործիք է լինում, երբ որ հետազոտական աշխատանքի պլան է առաջարկվում։
Այնուհետև գնահատման սանդղակը, ինչի հիման վրա պետք է սովորողը գնահատվի։ Ես կներկայացնեմ ևս մեկ օրինակ գնահատման սանդղակի և կհստակեցնեմ այն։ Այստեղ կարելի է շատ խոսել, որտեղ գնահատումը իսկապես բավականին բարդ հարց է, և գնահատման տարբեր չափանիշներ կարող ենք դնել մեր առջև։ Դա կարող է լինել 10 միավորային սանդղակի համաձայն, դա կարող է լինել տարբեր չափանիշների առումով, օրինակ միջազգային շատ դպրոցներում, ինչպես նաև Անանյաս իրակացուցիչը մանում, մենք ունենք հստակ ընտրված չափանիշներ տարբեր առարկայական խմբերում, որը որ դնում ենք տվյալ աշխատանքների ստուգման արդյունքում, եւ այդ չափանիշները նախապես մշակված են, եւ դրա հիման վրա կարելի է տվյալ հետազոտական աշխատանքի սանդղակ ստեղծել եւ դրանով ուղղորդել սաներին, ինչ միջոցով, ինչ գործողությունների միջոցով կարելի է հետազոտությունը կազմակերպել։ Կարելի է տալ հետազոտական աշխատանքի օրինակներ։ Օրինակ լավագույն օրինակները կարելի է ցույց տալ, այդ աշխատանքի ձեռքբերումների մասին խոսել, ինչու ոչ դրա կողքին նաև ավելի թույլ աշխատանք ներկայացնել և դրա հիման վրա էլ թերությունների մասին խոսել, թե որ կետերն են վատ արված, օրինակ ինչի վրա պիտի իրենք ավելի շատ ուշադրություն դարձնեն, որ նման թերությունները շրջանցեն։ Եվ կարելի է հետազոտական աշխատանքի իրականացման ուղեցույց նույնպես տալ, որը ևս կարելի է գլոբալ առումով ունենալ այդ ուղեցույցը և տեղայնացնել արդեն առանձին թեմաների շուրջ։ Այստեղ շատ կարևոր փուլ է արդեն տվյալների հավաքագրումը, այսինքն եթե մենք թեման հստակեցրեցինք, սովորողներին առաջարկեցինք տարբեր գիտական կայքեր, տարբեր աղբյուրներ, ցույց տվեցինք այդ աղբյուրներից օգտվելու ճանապարհները, և կապված դրանից, թե աշխատանքը լաբորատոր է, փորձարարական է, տեսական բնույթի աշխատանք է, անհրաժեշտություն կա տվյալները հավաքագրել, ինչպես կատարել հավաքագրում։ Կան իհարկե այստեղ ևս տարբեր գործիքներ, նույն օրագրի վարումը, այն հատկապես կիրառելի է անհատական նախագծերի շրջանակներում, եթե սաները ընտրել են որևէ մի նախագիծ, որը կոնկրետ մեկն է անում այդ նախագիծը, կամ ինչու ոչ համայնքային խմբով, եթե արվում է մի քանի աշակերտների կողմից, յուրաքանչյուրը իր դերը այդտեղ պատկերացնում է և օրագիր են վարում, որտեղ ընթացքում նշումներ են կատարում, թե տարբեր աղբյուրների վերլուծության վերամշակման առումով, թե հատկապես սա շատ կարևոր գործիք է, եթե արվում են փորձարարական և լաբորատոր աշխատանքներ և անհրաժեշտություն կա գրանցումները չափումների տեսքով, գրաֆիկների միջոցով արտահայտել և դրանք հավաքագրել։ Օրագիր և նոթատետեր դրանք գրեթե նույնն են, ուղղակի միջին դպրոցում այդ նոթատետրերը մի քիչ ավելի այսպես հստակեցվում են, այնքանով որ այդտեղ անպայման նշվում է հեռավար պլանավորումը, այսինքն ոչ միայն տվյալ դասի, տվյալ թեմայի շրջանակում կատարված քայլերը, այլ նաև ինչ պլանավորում կա այդտեղ, թե մեկ շաբաթ հետո ինչ պիտի արվի, օրինակ ենթադրենք նախատեսվում է հանդիպում այդ ոլորտի մի ներկայացուցիչի հետ, որը կարող է արժեքավոր տվյալներ և տեղեկություն տալ, կամ պիտի էքսկուրսիա գնալ գիտահետազոտական մի որևէ հիմնարկ, որտեղ որ հնարավոր է, կամ ինստիտուտ գիտահետազոտական, որտեղ պիտի արվի փորձարարական աշխատանքն, այսինքն սա ավելի հեռավար պլանավորման համար է նախատեսվում, դե համակարգիչը ևս անպայման կիրառվում, որտեղ համակարգչում շատ գործիքներ կան, որոնք նոթատետրին և օրագրին հիմա փոխարինում են, և ելնելով արդեն տվյալ անհատի անձնական այսպես նկատառումներից, կարելի է օգտվել որևէ մեկից, կարող ենք և երկուսն էլ որպես գործիք առաջարկել։ Ես առաջ շարժվեմ և որոշ մեթոդներ նշեմ տեղեկատվության գրանցման համար։ Դրանք կպչուն նշումներն են, նման մեթոդ կա, որը ուղղակիորեն տվյալները արագ հավաքագրելու համար է օգտագործվում։ Բոլորին հաջատեղյակ մեթոդներ պիտի նշեմ՝ Վենի դիագրամ, քարտեզագրում, բանալի բառերի դուրս գրում, կարևոր մտքերի ընդգծում, վերաձևակերպում և վերաշարադրում, գրականության ցանկի ստեղծում, սա էլ է շատ կարևոր, որովհետև պետք չէ աշխատանք անելուց հետո նոր սկսել այս գրականությունը ստեղծել, որտև շատ բաներ մոռացվում են, շատ բաներ մնում են անտեսված, իսկ եթե մենք սովորողներին սովորեցնենք ինչպես կարելի է քայլ առ քայլ ստեղծել գրականության ցանկը, շատ կօգնենք իրենց այս հարցում, և ամենակարևոր թիրախային կետի լուծումը կարող ենք տալ, որ վերջում պիտի անպայման
ունենանք ցանկ, որը ըստ ստանդարտների ներառելու է տվյալ գրականության աղբյուրի մանրամասն գնահատումը։ Տարբեր աղյուսակներ կարող են օգտագործել գրանցելիս, դա տեաձև է, մաձև աղյուսակներն են, գրաֆիկների ստեղծումն է։ Տարբեր հնարներ կան այժմ ՏՏ ոլորտում, որոնք կարելի է օգտագործել, եւ տարբեր ծրագրեր, նայած որ տարիքային խմբի սովորողների մասին է խոսքը, դրանք կարելի է առաջարկել, որպեսզի տվյալները հավաքագրելիս ունենանք հստակ գործիքներ այդ առումով առաջ շարժվելու համար։ Անցնեմ առաջ տեղեկատվության գրանցումից հետո շատ կարևոր մի պահ կան գար, որի ընթացքում կարելի է զարգացնել հետազոտական հմտությունները։ Տեսեք, մենք գրանցման մեթոդներին անդրադարձանք, դրանք հավաքագրելու եւ պահպանելու մեթոդների մասին որոշ բաներ խոսեցինք։ Այս ամենը քայլ առ քայլ տանում են սովորողների մոտ հետազոտական հմտությունների զարգացմանը։ Տեղեկատվական գրագիտության մի մասն են սրանք կազմում, եւ ես ուղակի վերցնելով տարբեր աղբյուրներից դասակարգումները, համակարգել եմ եւ տեղեկատվական գրագիտության մի քանի ոլորտներ եմ ուզում ներկայացնել։ Դրանք լրատվամիջոցների վերաբերյալ գրագիտությունն է, հետազոտական հմտությունների զարգացումն է, քննադատական գրագիտությունը, նույն այդ հավաստի աղբյուրների առումով, մի քանի աղբյուրներ ինչպես կարելի է գնահատել եւ դրանք քննադատաբար վերլուծել, դրանցից լավագույնները, կեղծ ինֆորմացիան, ավելի ժամանակակից ինֆորմացիան, հավաստի ինֆորմացիան իր այս տարբերակելու համար։ Այստեղ տեղեկատվական էթիկայի մասին կարելի է պարտադիր գործողություններ կատարել, սովորողներին բացատրելու այդ էթիկայի, ինչու ոչ, գրագողության, անվտանգության, հեղինակային իրավունքի կարևորությունը։ Միջոց հետազոտական հմտությունները եւ տեղեկատվական գրագիտությունը զարգացնել հնարավոր է համակարգչային, տեսական, տարբեր մեթոդներով, իսկ քննադատական գրագիտությունը իր մեջ ներառում է քննադատական մտածողության, քննադատական ընթերցման տարբեր մեթոդներ։ Եվ իհարկե նրանց թվում են նաև, ինչու ոչ, դա էթիկայի մեջ կարելի է նաև ներառել գրագողության եւ անվտանգության տարբեր նկատառումները, որոնք եւս շատ կարեւոր դեր են խաղում հետազոտման մեջ։ Այլոց աշխատանքը իրենը չներկայացնելու, ինֆորմացիան ճիշտ ձևով վերաշարադրելու եւ ցիտումներ տալու համար շատ կարեւոր է գրագողության այս միջոցառումները ձևավորելը սովորողների մոտ։ Ուզում եմ խոսել հետազոտական աշխատանքի հաշվետվության ձևերի մասին։ Ինչպես կարելի է հետազոտական աշխատանքը իմի բերել եւ ինչպես որպես վերջնական արդյունք ներկայացնել։ Սրանք տարբեր են՝ գրավոր խոսքի միջոցով, բանավոր խոսքի միջոցով, թե գրավոր եւ թե բանավոր խոսքը պետք է լինի հստակ, հակիրճ, պարզ, հասկանալի լեզվով, ներառի առարկայական բառապաշար։ Առարկայական բառապաշարի եւ գիտական լեզվի առումով եւս կարելի է հստակ գործողություններ անել դրանք ձևավորելու համար, որովհետեւ խոսքը, գիտական խոսքը ձևակերպելիս շատ կարևոր պայման է առարկայական ճիշտ բառապաշար օգտագործելը։ Նկարագրության մեջ պետք է լինեն անպայման փաստարկներ եւ հակափաստարկներ, բովանդակության մեջ հեղինակներին պետք է ցիտել ճիշտ ձևով, ինչպես ես մեկ օրինակը բերեցի MLA ստանդարտների հետ կապված, օրինակ այնտեղ նշվում է փակագիծ, որտեղ հեղինակի ազգանունն է եւ այն edge-ը, որից վերցված է տվյալ ինֆորմացիան։ Եվ աշխատանքը պետք է ունենա հստակ ձևաչափ, ընդունված մի ձև, որտեղ պարտադիր բացի նախաբանից եւ մնացած հատվածներից, որոնք ես հիմա ավելի առանձին կխոսեմ, եզրակացություն պիտի ունենա գրականության ցանկ եւ որոշ դեպքերում այն կարող է ունենալ նաեւ հավելված, որտեղ որ կարելի ավելի լայնարձակ ինֆորմացիա ներկայացնել, որը որ տվյալ, ասենք, պահանջներում, քանի որ մենք սանդղակում եւ պլանում տալիս ենք այսքան edge, այսքան աղյուսակ, այսքան գծապատկեր եւ այլն, եթե ինֆորմացիան լայն է եւ ուզում է սովորողը ցույց տալ իր կատարած հետազոտության ավելի լայն մասշտաբներ, հավելվածում եւս կարող ենք դա ներառել։ Ահա, ամբողջականացնելով այս հատվածը, ենթաբաժիններին անդրադառնամ։ Հետազոտական աշխատանքի ենթաբաժիններում պետք է լինեն հետևյալ մասերը.
Դիտխոսաթերթ։ Դիտխոսաթերթը ներառելու է այն բոլոր տվյալները, որը վերաբերում է տվյալ սանին, որտեղ է ինքը սովորում, իր անուն ազգանունը, դասարանը, սա շատ գրագետ մոտեցում է, որ պիտի սովորողներն իմանան, պարտադիր սկսեն դրանից հաշվետվության տվյալ պրոդուկտը ներկայացնել։ Ներածություն, հետազոտական հարց եւ վարկած։ Ես խնդրում եմ սրա վրա անպայման ուշադրություն դարձնել, որ անկախ նրանից հետազոտությունը փորձարարական բնույթ ունի, իհարկե փորձարարական բնույթ ունեցող հետազոտական հարցը շատ ավելի վարկածային է, շատ ավելի այսպես շոշափելի է, որովհետև նախապես սովորողը փորձում է որևէ մի բան մտածել, որ այսպիսի արդյունք կունենա իմ կատարած փորձը, ու հետո ստուգում է, արդյոք այդ հարցը հավաստի էր, այսօք հարցը ստացավ իր պատասխանը, թե ոչ։ Այնուհանդերձ, եթե դա տեսական բնույթի ուսումնասիրություն է, այն նույնպես կարող է ունենալ հետազոտական հարց եւ վարկած։ Բուն նյութ կամ բովանդակություն, վերլուծություն, գնահատում եւ զարգացման ուղիներ, եզրակացություն, հղումներ։ Այստեղ արդեն ցիտված գրականությունն է եւ ինչպես ասացի, որոշ դեպքերում նաեւ հավելված կարող է ունենալ։ Սա այն ընդունված ձևաչափն է, որը տարբեր աղբյուրներում կարող է մեկն ավել լինի, մեկը մյուսի մեջ ներառված լինի, բայց ամեն դեպքում այս բոլոր կետերը պետք է հետազոտությունը իր մեջ ներառի։ Անցնենք ավելի գործնական մասի, եւ ես ներկայացնեմ հետազոտությունը կենսաբանության առարկայի օրինակով, կոնկրետ մեկ հետազոտական միավորի շրջանակում, որի վերնագիրն է հոմեոստազ արտազատության եւ ջերմակարգավորման օրինակով։ Ես վստահ եմ, որ մեր խմբում հիմա մեր լսարանում կան կենսաբաններ եւ հստակ արդեն ինձ հետ միասին մասնագիտական վերլուծություն կկատարեն այն օրինակին, որը ներկայացված այժմ, եւ կկարողանանք հետո քննարկել, եւ ձեր կարծիքները շատ կարեւոր կլինեն այս օրինակը արդյունավետ, թե ոչ արդյունավետ գնահատելու, որովհետև մենք սա այս տարի կոնկրետ ներառել ենք մեր իսկ հեղինակությամբ, մենք ենք մտածել այս քայլարշարը, եւ ուզում եմ ասել, որ այն ստեղծել եմ ոչ միայնակ, եւ մենք խմբով ենք աշխատել, բնագիտության ուսուցիչներից կենսաբաններն են եղել, եւ հետազոտական աշխատանքների գծով համակարգող ունենք մեր համալիրում, եւ Աննի Մկրտումյանը ես մեծ ներդրում եմ ունեցել այս քայլերը մշակելիս։ Այստեղ պիտի ներկայացնեմ ձևավորող աշխատանքի ընթացքում կիրառվող ձևաթղթերի օրինակներ, եւ իհարկե կատարենք անդրադարձ հասկանալու համար այն, որքանով տեղայնացված կլինի եւ որքանով կիրառելի կլինի այլ, ասենք, կրթամիջավայրերում եւս։ Ես հետազոտական միավորի մասին խոսելիս կուզենայի կոնկրետ նշել, թե մենք ինչպես ենք հետազոտական միավորը սահմանել եւ ինչի վրա ենք ուշադրություն դարձել, երբ որ տվյալ թեմայի շուրջ, օրինակ, հետազոտական միավոր ենք ընտրել, այսինքն մի միավոր, որը պիտի տանի հետազոտության։ Այստեղ ցույց տամ կոնկրետ այդ հետազոտական միավորը, իրենից ինչ է ներկայացնում եւ ինչ մասեր է ներառում։ Իդեպ ասեմ, որ քանի որ մենք միջազգային դպրոցի ստանդարտներով ենք առաջ շարժվում, սա մի ձևաչափ է, որը մեզ առաջարկվել է կոնկրետ, այսպես, ուղեցույցի միջոցով։ Ուղեցույցները տարբեր են, կոնկրետ մենք օգտվում ենք բնագիտության կամ գիտություն, science guide կոչվող այդ փաստաթղթից, որտեղ հստակ արդեն տրված են այն բաժինները, որի միջոցով հետազոտությունը կազմելիս նախապես մենք պլանավորում ենք դա։ Տեսեք, այստեղ վերնագիրն է, նշված է, որ տարիքային խմբում ենք այն կիրառելու, ինչ հիմնարար հասկացություններ ենք ուսումնասիրելու այս ընթացքում, իսկ սրանք վերառարկայական հասկացություններ են, որոնք որ փորձել ենք տվյալ թեման կապել ավելի, այսպես, ընդլայնված կոնցեպտների հետ։ Եվ հարց է դրված այստեղ, հետազոտության հարց է դրված, որը եւս սովորողների միջոցով կարելի է դուրս բերել այս հարցը։ Ես հիմա ցույց կտամ այն ուղիները, որի միջոցով կարելի է ուղղակի սովորողներին առաջարկել հետազոտման հարց ստեղծել,
Կոնկրետ այստեղ մեկ հարցի օրինակը գրված է, օրինակ օրգանիզմ կենսագործունեության արգասիքների հեռացումը ներքին միջավայրի հավասարակշռության եւ անհատի առողջության գրավականներից է։ Տեսնում եք, այն լայն մասշտաբ գրող հարց է, որը որ կարծես դուրս է գալիս կոնկրետ նեղ հետազոտությունից, որտեղ մենք այս ընթացքում երեխաների հետ ուսումնասիրում ենք մաշկը, երիկամները եւ խոսում ենք այն մասին, թե դրանք ինչքան կարեւոր են հոմեոստազը պահպանելու տեսակետից։ Բայց այստեղ շատ նեղ առարկայական տերմիններ չկան, նեֆրոնի մասին չկա որևէ խոսք, չկա ֆիլտրացիայի մասին, առաջնային երկրորդային մեզ, բայց մենք այդ ընթացքում դրանք ուսուցանում ենք, որովհետև պիտի ընդհանրացնենք այս ամենը եւ ցույց տանք այդ արգասիքների հեռացումը, որքան է կարեւոր ներքին միջավայրի հավասարակշռության համար, եւ դա արդյոք առողջության գրավական կարող է լինել, թե ոչ։ Այստեղ տարբեր հարցեր են դրված։ Հիշում եք մինչ այդ ասացի, թե որքան կարևոր է հարցադրումները, ինչպես ուղղորդել սովորողներին հարցադրումներ անել։ Մենք դրա մասին նախապես մտածում ենք եւ դնում ենք մի քանի հարցադրումներ։ Այդ հարցադրումները կարող են լինել հաստատական, դրանք կարող են լինել վիճելի, օրինակ, արդյոք կախված է արտազատական ծածկույթային օրգանների համակարգի առողջությունը եւ արդյոք դրանք փոխկապակցված են իրար հետ, թե ոչ։ Տեսեք, այստեղ կարելի է բավականին խոսել եւ կան նաեւ հարցեր, որոնք որ զուտ առարկայական գիտելիք է պահանջում, որոնք են այդ օրգանները, ինչ դեր ունեն նրանք օրգանիզմում, ինչպես են իրականացնում ջերմակարգավորումը եւ այլն։ Այստեղ չափանիշներով ես շատ չմանրամասնեմ, որովհետև որպեսզի այս չափանիշները լիարժեք հնարավորություն ունենամ յուրաքանչյուր կետով ներկայացնել, նախ պիտի խոսեի գնահատման մասին, բայց ուղղակի ասեմ, որ տվյալ հետազոտական միավորը գնահատելիս մենք երկու չափանիշ ենք ընտրել, մեկը վերլուծական աշխատանքի միջոցով էսե ծավալչապով product ստեղծելն է, եւ երկրորդը ակադեմիական գիտելիքների ստուգումն է։ Տեսեք, այստեղ աշխատանքային պլան է առաջարկվում, թե ինչպիսի աշխատանքային պլանով պիտի աշակերտները առաջ շարժվեն։ Պիտի ունենա նպատակ աշխատանքը, նշված են մի շարք հարցեր, որոնց պատասխանները պետք է կարողանա դուրս բերել դասերի ընթացքում, իրենց կատարած տարբեր աշխատանքների, ձևավորող աշխատանքների, տարբեր վերլուծությունների, նյութերի հավաքագրման, ինչպես ես նախապես ցույց տվեցի դրանք, պիտի եզրակացություն կարողանա ստեղծել, ձևակերպել եզրակացություն եւ գրականության աղբյուրները, եւ նշված է այստեղ, որ SN 5-ից 6 edge-ի սահմաններում պիտի լինի։ Սա մի գործիք է, ես նախապես ասացի, որ օրինակի վրա ցույց կտամ, որ աշխատանքային պլանն է, որ նախապես սովորողներին ներկայացվում է։ Այստեղ կան այն բոլոր քայլերը, որոնք որ տանում են դեպի essay-ի ստեղծում, այսինքն դասերի ընթացքում ինչ պիտի անենք, որ մենք վերջում օգնենք սովորողին այս հետազոտությունը essay-ի ձևով սահմանելու եւ մեր ասած պահանջներով ներկայացնելու համար։ Եթե ուշադրություն դարձնենք, այստեղ նշված է նաև, թե ընթացքում ինչպիսի հմտություններ պետք է զարգացնենք սովորողների մոտ՝ հետազոտական, ինքնակազմակերպման, եւ նշվում է ինչ քայլերի միջոցով այս հմտությունները կարելի է զարգացնել։ Եվ դաս առ դաս բացված են բոլոր այն գործողությունները, որոնք պիտի արվեն տվյալ գործը իմի բերելու եւ վերջնարդյունքը ստեղծելու համար։ Ես այս ամենից երկու գործիք եմ ուզում ձեզ ցույց տալ։ Նախ մի հատ մի կարճ ընթացքով կանգ առնեմ նաև սանդղակ, գնահատման սանդղակի վրա եւ այդ երկու ձևավորող գործիքները ներկայացնեմ ձեզ։ Գնահատման սանդղակն էլ իրենից ներկայացնում է իր առջև դրված մի շարք ուրեմն նպատակներ, որոնց պետք է հասնենք այս հետազոտական միավորը իրականացնելուց հետո, եւ տեսեք, նշվում է, քանի միավոր կարելի է սահմանել աշխատանքը կատարելուց հետո, ենթադրենք 7-ից 8-ը ամենաբարձր գնահատվող միավորն է, եւ 7-ից 8 կարելի է սահմանել այն սովորողի համար, ով կարողանում է լիարժեք բացատրել այս process-ները, կարողանում է տարբերակել, նկարագրել միզագոյացման, ասենք, ծածկույթային օրգանների հիվանդությունների կանխարգելման ձևերը, կարողանում է վերլուծել այս օրգանների աշխատանքի մեխանիզմը, կանխարգելման տարբեր միջոցառումներ եւ գիտականորեն հիմնավորված դատողություններ կատարել։ Իսկ հաջորդ չափանիշը, որը որ SN կոնկրետ գնահատելու գործիք է,
կարող է բարձր միավոր նշանակի միավորի արժանանալ այն դեպքում, եթե սովորողը կարողանում է ամբողջականացնել եւ եզրակացնել այն ուղիները, որ գիտությունը կիրառում է հիմնախնդիր լուծելու համար։ Տեսեք, նշված է, որ պետք է կարողանա քննարկի եւ արժեվորի գործոնների փոխազդեցությունը, ներկայացնի տվյալ գործընթացների կանխարգելման միջոցառումները եւ ճշգրիտ փաստարկի աղբյուրները։ Տեսեք, նորից այստեղ MLA ստանդարտների մասին է խոսքը։ Հիմա ամբողջ դժվարությունը նրանումն է, թե ինչպես սովորողներին այդ կարճ ժամանակահատվածում, ասենք մենք ունենք ընդամենը 8 հանդիպում այս հետազոտական միավորը իրականացնելու համար, ինչպես քայլեր գործադրել եւ ոնց սովորեցնել ճիշտ հետազոտություն կատարել, որովհետեւ եթե միայն ասենք, որ թեման այսպիսին է եւ այս հարցերն են կարեւոր տվյալ թեմայի շուրջ, սովորողի համար շատ դժվար կլինի կարողանա վերլուծի, կարողանա այդ տվյալները ճիշտ ձևով շարադրի։ Մենք պիտի սովորեցնենք ինչպես դա անել։ Եվ այստեղ շատ կարևոր մի գործողություն կա, այսինքն միավորային գնահատումից։ Տեսեք, ես հիմա ձեզ ցույց էի տալիս միավորային գնահատման բոլոր քայլերը, սանդղակը, ինչպես կարելի է տալ պլան եւ այդ պլանի շուրջ գնահատումը իրականացնել, բայց կարևոր են ձևավորող աշխատանքի ընթացքում կիրառվող գործողությունները, որը տանում են այդ միավորային գնահատման։ Եվ այդ առումով ես երկու գործիք եմ ուզում ձեզ ներկայացնել։ Ուրեմն, դա ձևավորող աշխատանք 1-ն է եւ ձևավորող աշխատանք 2-ն է։ Ես իմ սայկա շարունել եմ դա ներկայացրել։ Տեսեք, այստեղ մի ուղի է, որը որ հարցի ձևակերպումից, աղբյուրների գնահատումից տանում հասցնում է դեպի վերջնակետ, այսինքն վերջում այն էսեի ձևավորումը, որը վերջնական գնահատվող առաջադրանք էր այս դեպքում։ Այսինքն, ինչ ձևավորող փաստաթղթեր, ինչ ձևավորող միջոցառումներ կարելի է այս ընթացքում ձեռնարկել, որ կշռենք եւ մաս առ մաս սովորողին օգնենք առաջ շարժվել։ Ուրեմն, առաջին գործիքը դա հետազոտական հարցի ձևակերպումն է։ Տվյալ փաստ, ուրեմն, աշխատանքը, տվյալ առաջադրանքը ստեղծվել է, որտեղ, ինչպես տեսնում եք, դուրս է բերվել այն բոլոր հասկացությունները, որ ես մինչ այդ հետազոտական միավորի ընթացքում ցույց տվեցի, այն հետազոտման պնդումը, հարցը, որը որ դրվում է սովորողների առջև, ինչ նպատակ է սանը իր առջև, նպատակը ուսուցիչն է դնում, ինչ նպատակ ենք դնում մեր առջև եւ ինչ վերջնարդյունքներ պետք է սովորողի մոտ ձևավորվի, սա կից աշխատանքի ձևաթղթին տրվում է սովորողների։ Ինչպես է դա արվում, ես կարող եմ ուղակի շատ կարճ ներկայացնել ուղակի, թե մենք դա ոնց արեցինք, եւ որ որոշակի թեմաներ արդեն իսկ ուսումնասիրել էինք եւ մի զարտադրության համակարգին վերաբերող եւ մաշկին, դրանց գործառույթներին, դրանց տարբեր իրավիճակներում արձագանքին, մենք ունեցանք մի հանդիպում սովորողների հետ եւ այս ձևաթղթերի օգնությամբ բացատրեցինք, թե ինչպես կարելի է հարց դնել, ինչպես կարելի է սահմանել հարց եւ այդ հարցի ետևից գնալ եւ գտնել այդ հարցի պատասխանները։ Ցույց տվեցինք հարցական ինչ բարեր գոյություն ունեն, ինչ բառապաշար է այս ընթացքում օգտագործվում, տեսեք, օրգանիզմ, կենսագործունեություն, նյութափոխանակություն, ներքին միջավայր, մենք այս ամենը արդեն ներկայացրել ենք, տվեցինք աշակերտներին, նրանց խմբերի էինք բաժանել եւ հարցերի օրինակներ ցույց տվեցինք, մի քանի հարց մենք ինքներս էինք սահմանել, օգտվելով այս հարցական բառից եւ այս բառապաշարից, այդ հարցերը արդեն իսկ ներկայացված էր մեր կողմից։ Եվ վերջնական հարցադրման հարցը նույնպես բերված էր։ Եվ այս ձևաթուղթը տալով արդեն դատարկ տարբերակով սովորողներին, փորձեցինք բացի օրինակներից իրենց էլ հնարավորություն տալ խմբի ներսում քննարկել եւ հարցեր մշակել։ 3-4 հարց մշակեցին, այնուհետեւ խմբով որոշեցին, որ այդ 3 հարցից ամենալավագույնը այս հարցն է։ Եվ մեզ հետաքրքրում է, օրինակ, ինչպես կարող են նյութափոխանակությունը նպաստել օրգանիզմի ներքին միջավայրի հավասարակշռությանը։ Արդյոք առողջության պահպանումը պայմանելի արժեք
ապրելու համար, ապահովում է լիարժեք գործընթացները, ուսումնառության առումով, շրջապատի հետ կապի առումով եւ այլն։ Եվ վերջում քննարկեցինք ինչքանով են այդ հարցերը լավ, ուսուցիչը ուղղորդում էր եւ փորձում էր ցույց տալ լավ հարցի չափանիշները, ինչպես կարելի է սահմանել, այս հարցը ավելի լավն է, այս հարցը գլոբալ է, այս հարցը իր մեջ ներառում է բառապաշարը, թե ոչ։ Եվ վերջնական հարցադրում։ Խումբը դուրս բերեց վերջնական հարցադրում։ Երկրորդ ձևավորող աշխատանք աղբյուրների հետ աշխատանքն էր։ Եվս կարելի է խմբերով աշխատել այստեղ, եւ երբ որ սովորողներին ցույց ենք տալիս գրականության աղբյուրներից ինչպես կարելի է օգտվել, նախապես դնում ենք մեր առջև նպատակ եւ ինչ պետք է անի այդ խմբային աշխատանքի վերջում սովորողը։ Ինքը պիտի կարողանա էսեն պատկերացնի իր բոլոր կետերով, պետք է կարողանա քննարկի եւ արժեվորի գիտության դերը հիմնախնդիրներ լուծելու առումով, օրինակ կոնկրետ այստեղ միզագոյացման, ծածկույթային համակարգի հիվանդությունների կանխարգելման միջոցները կարողանա արժևորել, կարողանա միտքը պարզ եւ հստակ ցույց տա օգտագործելով սեփական բառապաշարը եւ կարողանա ճիշտ փաստարկել աղբյուրները։ Տեսեք, երբ որ մենք իրենց նման հարցադրումներ ենք փորձել ներկայացնել, ծակումը, հղման ծակում ասելով ինչ ենք հասկանում, ինչ նպատակ ունի տվյալ հղումից օգտվելը, ինչ արժեք է ինքը իրենից ներկայացնում, եւ այս հարցադրումները տվյալ, ասենք, գրականության աղբյուրը ներկայացնելուց հետո, երբ որ խմբի անդամները իրար հետ քննարկում են, կարողանում են հասկանալ, իրենց տվել ենք որևէ մի հանրագիտարան, որտեղ նշված է երիկամների մասին, նրանց գործունեության մասին եւ այլն, որը որ տարբերվում է իրենց դասագրքից, սա մի աղբյուր է, որը այլ ընտրանքային է, եւ պիտի սովորողը կարողանա հասկանալ, այդ աղբյուրն իր համար օգտակար է արդյոք, դա համար պիտի հասկանա, ինչ ծակում ունի, երբ է հրատարակվել, ով է հեղինակը, ներկայացված տեղեկույցը փաստ է, կարծիք է, թե հակափաստ, այսինքն մենք պիտի սովորեցնենք, երբ որ վերջում փորձում ենք հասկանալ բուն նյութում կան արդյոք փաստեր եւ հակափաստեր, նախ պիտի սովորողին բացատրենք, որն է փաստը, որն է կարծիքը, որն է հակափաստը, որպեսզի հետո կարողանա ինքը շարադրելիս օգտագործել այդ հմտությունները։ Որքանով է օգտակար աղբյուրը տվյալ հետազոտական աշխատանքի իրականացնելու համար։ Եվ տեսեք, մենք կոնկրետ վերցրել էինք մի հատված հանրագիտանից, ես էստեղ ուղղակի նկարը ցույց եմ տալիս, չգիտեմ որքանով է երևում, Արիան Մաքրման վերաբերյալ տեսական բնույթի նյութեր, ցույց տվեցինք ամբողջական հղում ասելով մենք ինչ նկատի ունենք եւ ներտեքստային հղում ասելով ինչ նկատի ունենք։ Այսինքն հենց տեղում երեխան տեսնում է հանրագիտարանը, տեսնում է այնտեղ եղած աղբյուրը, ինչպես է շարադրված, հասկանում է, որ սա ամբողջական հղում լինելու դեպքում գրականության ցանկում ինչ տեսք կարող է ընդունել, ինչպես կարող ենք մենք գրել, օրինակ այս աղբյուրը, որ այն Արիան Մաքրումն է, այս ինչ հանրագիտարանից թարգմանել է տվյալ թարգմանիչը Երևանի հրատարակությունը այս ինչ թվականին։ Ներտեքստային հղում անելիս ինքը ինչպես է գրելու, որ նշելու է օրինակ Արիան Մաքրում եւ այսինչ էջ։ Այսինքն մենք ընթացքում մեկ օրինակով փորձում ենք բացատրել, ցիտում կատարել, ներտեքստային ցիտում կատարել եւ գրականության ցանկ ստեղծել։ Ինչպես կարելի է այդ քայլերը իրականացնել։ Եվ այստեղ շատ կարևոր մի հարցի շուրջ եմ ուզում ձեր ուշադրությունը բևեռել, կա ուղակի մեջբերում վերաշարադրված ընդարձակ տարբերակ եւ վերաշարադրված հակիրճ տարբերակ, որը եւս շատ կարեւոր է սովորողներին ցույց տալ, որ շատ հաճախ մենք այսպեսի արտահայտություն ունենք, երբ որ որևէ հետազոտման կամ ուսումնասիրման նյութ ենք առաջարկում, ասում ենք ինֆորմացիան կոպի փաստեր արված, որևէ նոր բան չկար, եղած ուղակի մի տեղից, Վիկիպեդիայից, հանրագիտանից եւ այլ աղբյուրից վերցված էր եւ նույնությամբ ներկայացված էր, դա չենք ընդունում, որ դա այդպես պիտի լինի, բայց քայլերն ինչպես ցույց տանք, որ սովորողը հասկանա, որ ուղղակի կոպի փաստը ինքը վատ բան է եւ պետք է այդ ինֆորմացիան իր միջով անցկացնել, վերաշարադրել եւ այլն։ Դրա համար, երբ որ բնօրինակը ցույց ենք տալիս եւ սովորողը կարդում է բնօրինակը, իրեն
նաև մեր կողմից վերաշարադրված մի ընդարձակ տարբերակ ենք տալիս եւ ինքը կարողանում է տարբերակել եւ հասկանալ, որ սա բնօրինակն է եւ եթե այս բնօրինակից պիտի ընտրեմ ինֆորմացիան, ապա չեմ կարող նույնությամբ դա ներկայացնել, այլ պետք է վերաշարադրել։ Վերաշարադրելիս նորից բացատրում ենք, որ պետք է գիտական բառապաշարից օգտվել, սակայն նույնությամբ չգրել, կարդալ այդ միտքը եւ փորձել դա իր բարերով, իր մտածածի հիման վրա ներկայացնել։ Եվ վերաշարադրված հակիրճ տարբերակը նույնպես դա ամփոփումն է, որը ամբողջ լայնարձակ տարբերակի ամենակարևոր գաղափարն է եւ ամենակարևոր միտքն է։ Տեսեք, այնուհետև երկու դատարկ տողեր ունենք, որտեղ որ այլ աղբյուրները տրամադրելով խնդրում ենք սովորողներին նույն ուղղությամբ շարժվել, վերցնել բնօրինակը, այդ բնօրինակը ներկայացնել ընդհարցակ վերաշարադրված տարբերակով եւ ապա հակիրճ ամփոփման ձևով։ Սա օգնում է նաեւ եզրակացություն անել եւ հասկանալ ինչ բան է եզրակացությունը, որտեղ շատ դեպքերում դժվար է, իսկապես շատ դժվար բան է եզրակացություն կատարելը։ Եվ պիտի սովորողը հասկանա գիտական եզրակացություն անելը որն է եւ այստեղ պետք չէ իր կոնկրետ զգացմունքները ներկայացնել։ Օրինակ, այս աշխատանքին շատ հետաքրքիր են, այն ինձ մեծ ինչ-որ փորձառություն տվեց կամ շատ հաճելի է կարդալ նման ինֆորմացիա, այլ կարողանա ճիշտ եւ գիտական ձևով եզրակացություն անել։ Ուրեմն այս օրինակը ցույց տվեց, ինչպես կարելի է ձևավորող քայլերի միջոցով հասնել վերջնական գնահատման։ Ես հիմա պիտի խնդրեմ, եթե հնարավորություն կա, այս հարթակում առաջարկներ եւ կարծիքներ լսել կարծիքներ եւ որից հետո ամփոփել։ Հիմա կխնդրենք մեր մասնակիցներին, ովքեր ունեն հարցեր, ձեռք բարձրացնեն, մենք թույլ տանք, միացնենք իրենց ձայները, հարցերը տան ձեզ, Տիկինգ Սաջիկյան։ Բայց միչև իրենց հարցերը մենք ունենք մեկ կարծիք, այստեղ ասվում է, որ հարց ձևակերպելը բավականին հմտություններ է պահանջում, որ խոսում է սրա մասին, այս տեսակ կարծիք հնչեց։ Եվ ձեր հղումն են ուզում այս սայի կաշարի նաև վերջում, Տիկինգ Սաջիկյան։ Շատ մեծ սիրով։ Տեսնենք, ունենք Հասմիկ Անտոնյանն է ուզում խոսել, ահա, նրան թույլ տանք։ Բարև ձեզ։ Շնորհակալություն Արինե ջան, բավականին հետաքրքիր եւ ինձ համար շատ կարեւոր դասախոսություն էր։ Անկեղծ ասած, երբ որ կազմում էի վերապատրաստողների համար մոդուլ, հետազոտական աշխատանքի հետ կապված բավականին հարցեր էր մեջս ծնվել։ Հիմա երբ ձեզ լսում էի, շատ հարցերի պատասխաններ ստացա։ Շնորհակալ եմ։ Դուք գիտեք, երևի հիշում եք ինձ, ես եմ շրջակա աշխատանքի Հասմիկն եմ։ Երբ խոսում էիք, ես անմիջապես տեղայնացնում էի տարարկայի շրջանակներում, պիտի ասեմ, որ աչքիս առաջ եկավ կենդանի եւ անկենդան բնության այդ ուրեմն թեման եւ շնորհիվ ձեզ կազմեցի մտքիս մեջ արդեն ցենց աշխատանքային պլան, բայց ես մի խնդրանք ունեմ։ Այդ ձևավորող գնահատման գործիքները ինձ շատ դուր եկան, ճիշտ է դուք կազմել եք դրանք բարձր դասանցիների համար, բայց ես կարծում եմ, որ կկարողանամ տեղայնացնել տարական դպրոցի համար, եթե դա ձեզ նեղություն չի եւ դա հասկացա, որ հեղինակային աշխատանք է, թույլ կտաք օգտվել դրանից։ Ձևաչափերը կտրամադրվեն, Տիկին Հասմիկ, մեծ սիրով։ Ճիշտ է, դա մեր հեղինակությամբ է, բայց եթե այն օգուտ կլինի եւ դուք կարող եք նաեւ տեղայնացնել տարբեր տարիքային խմբերի համար, ինչու ոչ, եթե դա օգուտ կբերի մեր սովորողներին, ես որևէ տարբերություն չեմ տեսնում, կհարցնեմ նաեւ մեր խմբի կարծիքը եւ վստահ եմ, որ բոլորը մեծ սիրով կտրամադրեն, համակարծիք կլինեն ինձ հետ։ Ես հղման միջոցով աշխատանքները նույնպես կփոխեմ։ Շատ շնորհակալ կլինեմ, Նարինե ջան։ Ես էլ եմ շնորհակալ։ Շնորհակալություն ձեզ, ապրեք։ Շատ լավ, անչափ շնորհակալ եմ եւս մեկ անգամ նման առիթի համար եւ մեր փորձը փոխանցելու, եւ եթե իսկապես հետաքրքրեց եւ որեւէ ձեւով կարողացանք մեր այս աշխատանքի միջոցով ուղղորդել եւ որոշ քայլեր հստակեցնել, ապա իսկապես կարծում եմ, որ լավ կլինի տվյալ փորձը նաեւ այլ տարիքային խմբերում եւ այլ դպրոցներում նույնպես կիրառելու համար։ Ես սիրով Սայկաշարը եւ բոլոր հղումները, Այդա ջան, ինչ միջոցով երեւի Լիլիթի։ Ես հետ, այո, մենք կկապնվենք, Սաջիկյան կվերցնենք եւ կփոխանցենք։
Շատ լավ, անչափ շնորհակալ եմ բոլորիս։ Ձեզ ենք շնորհակալ նման պրոդուկտիվ հետազոտական աշխատանք ներկայացնելու համար, Տիկին Սաջիկյան ջան, եւ հուսով ենք, որ էլի կհանդիպենք։ Սիրով, հաջողություն ձեզ։ Սաջիկյանին շատ մաչելի ու գեղեցիկ ներկայացնելու համար, ձեզ շատ հաճելի էր լսել Տիկին Սաջիկյան։ Շնորհակալ եմ շատ։ Հաջողություն։ Հաջողություն ձեզ, հաջողություն։